20-րդ դարում հակաբիոտիկները հեղաշրջում մցրեցին բժշկության մեջ և պատվաստման հետ տարբեր հիվանդություններ վերացրեցին, սակայն հակաբիոտիկների արդյունավետությունն ու մատչելիությունը գերօգտագործման հանգեցրին, սկսեցին արագորեն ի հայտ գալ հակաբակտերիալ նյութերի դեմ դիմադրողականությամբ օժտված մանրեներ։ Հարցի լրջությունը դրդեց Առողջապահության համաշխարհային կազմակերպությանը դասակարգել հակաբիոտիկային դիմադրողականությունը որպես լուրջ խնդիր, որն այլևս ոչ թե կանխատեսում է ապագայի համար, այլ տեղի է ունենում ներկայումս աշխարհի բոլոր ծայրերում և ունի հնարավորություն ազդելու բոլոր տարիքային խմբերի վրա։ Ունենք բավականին բարդույթներ, այսինքն միկրոօրգանիզմներ, շտամեր միկրոօրգանիզմների մուտացված ուրեմն իրանց կառուցվածքով, որոնց վրա ընդհանրապես անտիբիոտիկի կիրառությունը չի ազդում։ Օրինակ ունենք միկրոօրգանիզմներ, որոնք ունեն լրացուցիչ, բացի իրանց բջջաթաղանթից, լրացուցիչ պաշտպանիչ թաղանթ, որը որ չի թողնում անտիբիոտիկի ուրեմն ազդեցությունը, ուղղակի ներթափանցումը անտիբիոտիկի տվյալ միկրոօրգանիզմի վրա ընդհանրապես ազդեցություն չունի։ Վերջին հակաբիոտիկը նոր հակաբիոտիկը սինթեզվել է 1990-ական թվականներին, դրանից հետո նոր հակաբիոտիկներ չեն սինթեզվել և արսենալը գրեթե սպառված է, եթե այս տեմպերով շարունակվեն չարաշահումները, 2050 թվականին մենք այլևս հակաբիոտիկ չենք ունենա նշանակելու և չգիտեմ կկանգնենք կատաստրոֆայի krախի առաջ։ Հայաստանում կդադարեցվի հակաբիոտիկների ազատ վաճառքը, նպատակն այն է, որ բարձրացվի հակաբիոտիկների նկատմամբ իրազեկվածության մակարդակը, ինչպես նաև վերջ տրվի ինքնաբուժությանն ու անհարկի կիրառմանը։ Այս խնդիրը լուծումը կունենա նման ճանապարհով և արդեն բոլորս գիտենք, որ Առողջապահության նախարարությունից էլ արդեն մենք ունենք ուրեմն այս դեղորենքների փոփոխություն, որ պետք է լինի դեկտեմբեր ամսից Հայաստանի Հանրապետության բոլոր դեղատներից անտիբիոտիկների, հակաբիոտիկների բաց թողումը միմիայն բժշկի դեղատոմսով։ Բնականաբար սա կբերի նրան, որ հիվանդները չեն կարողանա իրենցով ձեռք բերել անտիբիոտիկը օգտագործել և սխալ ուրեմն կիրառությունը և այն կանոնակարգը կխախտվի, ինչը որ իրանք արել են մինչև հիմա։ Վիրուսային հիվանդությունների պարագայում հակաբիոտիկների ընդունումն անթույլատրելի է։ Բժիշկները կոչ են անում անգամ աննշան թվացող հիվանդությունների դեպքում դիմել մասնագետի։ Փոփոխային մաս ենք ունենում, այո։ Բայց տեղյակ եք դրա վնասակար հատկությունների։ Իհարկե տեղյակ ենք, սնգային հիվանդություններն են շատանում։ Ու իմանալով օգտագործում եք։ Թե ճարահատված օգտագործում ենք, որ այդ վիրուսներից բռնենք։ Երբ որ տակությունը չի իջնում, այդ ժամանակ աշխատում ենք քիչ տալ, ինչքան հնարավոր է։ Արդեն ենք բժշկի դիմի, արդեն գիտենք, մենք էլ գիտենք ինչ պետք է անել։ Ես եմ բերեցին օգուտը բերեցին բանաս։ Զանգում են, ես երեխան մի քիչ հազում էր, ես օգտագործել եմ ամպիցիլին եմ տվել։ Ու արդեն բժիշկը անելանելի դրության մեջ է մտնում։ Ինչ գիտի ինչ անի։ 3 օր արդեն խմացրել է տվյալ տեղը։ Դա թե չտա, չտալն էլ է սխալ, տալն էլ է սխալ։ Մանավանդ շնչական ինֆեկցիաների ժամանակ, որոնք հիմնականում պայմանավորված են լինում վիրուսներով, հակաբիոտիկները ոչ մի ազդեցություն չունեն։ Շնչական հիվանդությունները իրենք իրանց լավանում են, իհարկե որոշակի բուժումների սիմպտոմատիկ ավելի շատ բուժում տանելով նրանք կարող են լավանալ և պետք է պարզապես հսկվի բժշկի կողմից։ Անտիբիոտիկների կայունության դեմ պայքարի ռազմավարությանը Առողջապահության նախարարությանը աջակցում է World Vision բարեգործական կազմակերպությունը։ World Vision Շիրակի մարզի ծրագրերի միջոցով իրականացվում է բժիշկների և հանրության իրազեկում անտիբիոտիկների սխալ կիրառության հետևանքների վերաբերյալ։